Այսօր տաս մասնակիցները կրկին պատրաստվում են խաղի։ Ութեյով խաղից դուրս հեռուստակումբի անդամները շատ լավ են ճանաչում միմյանց, սակայն այդ նույն մասնակիցների համար խաղերն ավելի բարդ են ընթանում, քան կարելի է ենթադրել։ Ընդամենը մի քանի րոպե հետո նրանք կբաժանվեն երկու հակառակորդ ճամբարների, կարմիրների և սևերի։ Կարմիրների թիմը բաղկացած կլինի 6 սովորական կարմիր խաղացողներից և նրանց առաջնորդող շերիֆից, իսկ սև խաղացողներն ընդամենը 3-ն են, որոնցից մեկը Դոնն է։ Սակայն ի տարբերություն կարմիրների, սևերը ճանաչում են միմյանց և գիշերները կարմիրներին վերացնելու հնարավորություն ունեն։ Խաղավարում է Արթուր Սարգսյանը։ Դե ինչ, վար երեկո, տիկնայք և պարունայք, ուրախ եմ ձեզ ողջունել Կարմիր թեսև հեռուստակումբի հերթական խաղին։ Հուսով եմ բոլորը ծանոթ եք խաղի կանոններին, մաղթում եմ հետաքրքիր խաղ, սկսենք, գիշեր! Առաջին գիշերվա ընթացքում բոլորը ստանում են մեկական խաղակարդ, որի վրա նշված է, թե ինչ դերում է հանդես գալու ամեն մեկը։ Խաղակարդերը 4 տեսակի են։ Համար 1. Շարքային կարմիր խաղացող. Շնորհակալություն, համար 2. Համար 2. Կրկին կարմիր խաղացող. Շնորհակալություն, համար 3. Համար 3. Կարմիր խաղացող. Շնորհակալություն, համար 4. Համար 4. Կարմիր խաղացող. Շնորհակալություն, համար 5. Համար 5. Կրկին կարմիր խաղացող. Շնորհակալություն. Համար 6. Համար 6. Կարմիրների թիմի հերթական անդամը. Շնորհակալություն, համար 7. Համար 7. Շերիֆ, ով կարմիրների թիմի ղեկավարն է և սկսած երկրորդ գիշերվանից սևերին գտնելու նպատակով յուրաքանչյուր գիշեր իրավունք ունի ստուգելու ցանկացած խաղացողի, պարզելու նրա իրական դեմքը։ Համար 8. Սև խաղացող. Շնորհակալություն. Համար 9. Համար 9. Դոն, ով սևերի ղեկավարն է և սկսած երկրորդ գիշերվանից շերիֆին գտնելու նպատակով յուրաքանչյուր գիշեր իրավունք ունի ստուգելու կարմիր խաղացողներից որևէ մեկին։ Համար 10. Սև խաղացող. Շնորհակալություն, համար 10. Եվ այսպես, տիկնայք և պարոնայք, հարտանում են սևերը։ Սա առաջին և վերջին գիշերն է, երբ սև խաղացողները միասին բացում են աչքերը, ծանոթանում իրար հետ, վարողի հետ և որոշում կարմիրներին վերացնելու մարտավարությունը։ Խաղի կանոնները խախտելու դեպքում վարողը խաղացողներին նկատողություն է հայտարարում։ Երրորդ նկատողությունից հետո տվյալ խաղացողը մեկ շրջանի ընթացքում զրկվում է ձայնի իրավունքից։ Չորրորդ նկատողությունից հետո խաղացողը հեռացվում է խաղից։ Խաղն ավարտվում է այն դեպքում, երբ խաղից հեռացված են լինում բոլոր 3 սևերը, այդ դեպքում խաղում հաղթում են կարմիրները, կամ երբ սևերի և կարմիրների քանակը հավասարվում է, այդ դեպքում հաղթում են սևերը։ Արավոտ։ Բարի արավոտ։ Տիկնեք և պարնայք, համար 1 խնդրեմ, ու սկսում եք քննարկում օրվա։ Ողջույն բոլորին, արդեն աչքս կպնում է, իստված ես գիշերը ավելի երկար էր, քան երբևիցե։ Ես կարմիր խաղացող եմ, ուզում եմ, որ կարմիրները կրեն այս խաղը, կարծում եմ, որ տենց է կլինի, շատ հնարավոր է երկուսն էլ այմ կարմիր։ Վեր, շնորհակալություն։ Շնորհակալություն, համար 2 խնդրեմ։ Ես հատում համար 1-ին։
առանց բացատրությունների, ուղղակի։ Ես որոշեցի այսպես մի բան անեմ, քանի որ այս խաղը, այս հաղորդաշարի ընթացքում առաջին անգամ խաղում համար 6-ի հետ, հավար 6-ի հետ, առաջին անգամ խաղում այստեղ, այս պայմաններում։ Ես ուզում եմ բարյացակամությունը հայտնեմ, ընդնա եւ ընդունակ կտրեմ համար 6-ի տեխնացիան։ Բայց ես ուզում 3-ին ընդնեմ։ Համեք համար 6-ի տեխնացիան, ընդունեք ընդունում համար 3-ի տեխնացիան, ես ամեն դեպքում հայտնեցի դա։ Ուղղացե։ Ընդունում տեղյակ լինենք դրանից, ես չեմ հավատում համար 3-ին, որոշեցի որ ավելի լավ կլինի դնել համար 3-ի տեխնացիան, ոչ թե 6-ի։ Ըստ ինձ համար 3-ը դա ծավալ խաղացողը։ Շնորհակալություն, համար 2, համար 3, խնդրեմ։ Լավն էր համար 6-ի դրված տեխնացիոնը, լավն էր։ Ես կուզեմ ապացուցեմ համար 2-ին, որ ես կարմիր խաղացող եմ եւ մենք դու կապացուցես, որ ես կարմիր եմ։ Ոչ։ Ընդունեք համար 9-ի տեխնացիոնը, դա լավ կարմիր խաղ է, չէ՞։ Թե ինչի՞։ Ինչի ես թողեմ, որ թող մնա մի հատ կարմիր եւ մի հատ էլ կարմիր դնեմ սևերը։ Եթե ես կարմիրով կարամ դնեմ մի հատ սևի, ունի մի հատ կարմիր, մի հատ սև։ Դա ես քեզ վստահում եմ, որ դու չես կոտրի իզարկյան դնելով իմ տեխնացիոնը ու խաղում եմ ես քո հետ։ Համար 6-ի պահով։ Շնորհակալություն։ Առաջարկում եմ համար 9-ի դեպքում։ Համար 6-ը խնդրեմ։ Ես մի քանի տարօրինակ ֆրազա եմ, չէ՞։ Ես ուզում եմ իմ բարյացակամությունը հայտնեմ համար 6-ի հանդեպ, ընդունեք համար 6-ին։ Չէ, բայց այդքան բարյացակամ պրինցիպի քայլ չէ, եկեք համար 3-ին ընդունեք, մեկ էլ համար 3-ը։ Լավն էր համար 2-ի դրած տեխնացիոնը։ Մենք պիտի եւ այլն եւ այլն։ Անիմաստ կլինի ասել, որ համար 2-ի 3-ի մեջ ինչ-որ բան է կատարվում, որը որ անհասկանալի է, բայց ավելի անհասկանալի է երկրի քայլը, որովհետև երբ որ դրված է իր տեխնացիոնը դնել ինքը իրեն վտանգի սպառնել ու դնել երկրորդ տեխնացիոնը, շատ անիմաստ է։ Շնորհակալություն, համար 4։ Երեքը իմ կարծիքով սև է։ Շնորհակալություն, համար 5, խնդրեմ։ Եթե երրորդը սևա եւ դելա 9-ի տեխնացիոնը, ուրեմն 9-ը կարմիր է ստացվում։ Ես ունակ 2-ին չհավատացի։ Ինչ։ Աշկերը բացում եւ ասում է, համար 6-ին ընդունեք, հետո համար 3-ի։ Կարմիր խաղացող ինչ եմ արդես, Մանապետյանի մարդկանց մասին, որոնք իրան չեն խոսացել։ 10 վարկյան համարին։ Անիմաստ գործողություն է եւ ստեղծում է լավ տաշտ սևերի խաղի համար։ Ակես նայեց եւ աչքերը բացեն, Շուշանիկի աչքերը սոսկալի միանգամից լիբերը կրճատվեցին, ուսիս է նշանքով որ իրամը սա գիշերը պագ էին աչքերը։ Համար 6, խնդրեմ։ Ոյ, փողջում եմ բոլոյից ընզվանում ասին, հետարքի լապ, համար 4, հետարքի բան ասեցիր, 2-ի և 3-ի մեջ ինչ-որ բան կա, ուղղակի ես առաջի համարը խի ասենց իրան պասին, ինչ որ բան կա այս երկուսի մեջ, զարգան ամեն դեպքում ասեմ իմացի, ես կարծում եմ դա ամեն դեպքում շատ իր եղի։ Ես էլ եմ կարծում, որ համար 3-ը սև է, համար 5-ի համար կարմրեց, համար 4-ն էլ ոնց նորմալ սևը սևական խաղ տվեց, ինձ թվում է սևը սևի տակնեց, լղոզեց էլի սենց տասնյակ, բայց հենց որ sense պիսատնա պիսատ վիճակ է, էլի մոտս ամեն դեպքում։ Եթե քվեարկություն գնա, ես իհարկե մեծ սիրո քվեարկեմ համար 3-ի դեմ, ես ինքնի պոզիցիան չհասկացա, բայց հետ արկի 10-10 շնորհակալություն, համար 6, համար 7, խնդրեմ։ Գիտես, ես դիշես կարմիր խաղացող եմ, ես խաղում ամենակարմիր խաղալ, ես սիրում եմ խաղալ կարմիր քարտ, սիրում եմ համար 7-ը, ես սիրում եմ կարմիր քարտ, այսինքն դվավադնում լավ եմ խաղալու այս անգամ շատ։ Ինչ եմ ուզում ասեմ, կապ կա համար 1-ի, համար 3-ի մեջ, դա մենք գիտենք բոլորս, կապ կա համար 3-ի, համար 5-ի, համար 5-ի, համար 10-ի, եվ այդպես կապերը շարունակվում են։ Ես կարմիր խաղացող եմ, չեմ ուզում, ունեն, ես մոռացա, որ 10-ի և 1-ի մեջ է։ Ասվարկյան, համար 7։ Ես կարմիր խաղացող եմ, ես դրա չեմ տեսել, վառ կարմիր խոսք, բացի համար 5-ից, համար 5-ի համար կարմիր խոսակ։
մենակ ինքը ասացի մամական ու դերես եմ կապված ասում համար ու խնդրի եմ ինչ կասեք ճիշտ ասած ընդհանրապես չհասկացա մի բան կուզենայի ինձ հետ գրա պաշտոն քվեարկություն ա գնալու երկու տեխնացիոն հա ու եթե այդպես է համար 3-ի դրված տեխնացիոնը համար 9 է ես ընդհանրապես չեմ կարողանում հասկանալ էլ եթե դու կարմիր խաղացող ես ու դնում եք եւս մի կարմիր խաղացողի տեխնացիոն համար 5 որ դուք ասցիք համար 2-ը խոսած իրանից հետո խոսացող մարդու մասին, որը բան չէր կարող խոսել, նույնը արեց համար 9-ը, գումարած դրան դրեց համար 3-ը, գումարած դրան դրեց տեխնացիոն համար, դրա մասին բան չասացիք։ Ես շատ հույս ունեմ, որ դուք կարող խաղացող եք, ես իսկապես շնորհակալություն, համար 9-ը խնդրեմ։ Չէ, դեռ ավելի ուշադրություն դարձնելու բաներ կային, ուղղակի ես նախ 7-ին ու 5-4-ին դիմում եմ, ուղղակի խնդրում եմ, ոնց որ ուղղակի ռեպետը լինի, էլի ձեր խոսքը։ Նամանավանդ այն հայտի ճշմարտությունը 1-5 10 կապը, այդ բոլորըս գիտենք, բայց ավելի լավ կնի պասուշիստ ու, էլի, ոնց որ։ Այդ 2-ը ինչ ես անում։ Ուժեմ հասկանա, վեց հետո 3 լրիվ աբսուրդի բան է ստացվում։ Խառաշը, լավ, Վանյան ընդհանրենք իմ տեխնացիոն դնելով կիսում է ինչ որ բասվարքյան։ Հետո չեմ հասկանում։ Ընդունեք 2-ի տեխնացիոնը։ Իմ համար դա աբսուրդնի բան է։ Ամեն դեպքում կարմիր խաղացողը չի կարա այդպես բան անի։ Շնորհակալություն։ Համար 9-ը, համար 10 խնդրեմ։ Դրված են 3 տեխնացություններ, 3-ի կողմից 6-ինը, 2-ի կողմից 6-ինը։ 3-ի կողմից 6-ի։ Հա, կներեք։ Ասվարքյան։ Դրված են 3 տեխնացություններ, 2-ի կողմից 3-ինը, 3-ի կողմից 6-ինը եւ 9-ի կողմից 2-ինը։ Ես միջև 9-ի խոսելը մտածում եմ, որ այս ֆլանգի մեջ պիտի կիսվի գալասովկա 6-ի եւ 9-ի մեջ։ Ես չեմ ուզում, որ քո տեխնացությունը այնուամենայնիվ մնա, դրա համար ես ուզում եմ ընդունել խնդրին 3-ի տեխնացությունը։ Շնորհակալություն, համար 10 ձեր ժամանակը սպառվեց։ Եվ այսպես ունենք 3 տեխնացու։ Տիկնակ եւ Պարունակ դրանք են՝ համար 3-ը, համար 9-ը եւ համար 2-ը։ Ո՞վ է կող, որ խաղը լքի համար 3-ը։ Շնորհակալություն, 5 ձայն։ Ո՞վ է կող, որ խաղը լքի համար 9-ը։ Շնորհակալություն, 5 ձայն։ Եվ ո՞վ է կող, որ խաղը լքի համար 2-ը, հետեւաբար ոչ մի ձայն։ Համար 3 եւ 9-ը։ Դուք ստանում եք եւս 30 վայրկյանի իրավունք, խնդրեմ համար 3։ Ուրեմն ես ուզում եմ հետաքրքիր մի բան ասեմ։ Ես խնդրում եմ, որ շերիֆը այս գիշեր ստուգի համար 10-ին, որը իմ համար սև խաղացողը։ Սև խաղացող համար 10։ Դա, եթե շերիֆը ստուգում է համար 10-ին այս գիշեր ու գտնում է համար 10-ին սև խաղացող, ես իր համար դառնում կարմիր խաղացող։ Չեմ դառնում։ Ես առաջարկում եմ համար 10-ին համար 3 ձեր ժամանակը սպառվեց, համար 9-ը խնդրեմ։ 100%։ Ներին մամա մի քիչ աբսուրդնի ամենակ այն ժողով, որ 2-ի խառը խոսքից հետո 2-ին ընդհանրապես ձայն չի գնում։ Հասկացան կիսվելը, բայց այդ կիսվի իմ մեջ, իմ ու 3-ի միջև։ Հետո կիսվի, հա։ 3-ի համաձայն են, որ 10-ը կարելի է ստուգվի, որովհետև ամբողջ մի րոպեն ծախսվել չի ասացան։ Բայց աբսուրդն է, որ 2-ի վրա ոչ մի կասկա չի գնում, մի հատ 2-ս կարաս բացատրես ինձ, որ դու կարող ես։ Եվ այսպես ունենք 2 տեխնացիոններ, տիկնայք եք բառնակ, դրանք են համար 3 եւ 9-ը, կրկնում եմ 3, 9-ը։ Ո՞վ է կողմ, որ խաղը լքի համար 3-ը։ Շնորհակալություն, 6 ձայն։ Ո՞վ է կողմ, որ խաղը լքի համար 9-ը։ Հետևաբար 4 ձայն։ Համար 3 դուք հավաքեցիք 6 ձայն։ Ես ուզում եմ ասեմ հետևյալ մի բանը։ Երբ է կարմիր խաղացողը շատ լավ դրա մասին գիտի, համար 4-ը, որպես չի սրախովկա անել, որովհետև դա անիմաստ բան է։ Ես հայտարարում եմ 3-ած սև խաղացող իմ համար։ Դա համար 9, համար 10 եւ համար 4։ 3 հոգի հերթականությամբ արա գնում են։ Առաջարկում եմ շերիֆի կողմից այս գիշեր ստուգվի համար 4-ը, դրա մասին մի վարկյան, դրա մասին ոչ մի բան չասվի, հավի խաղից համար 10-ը։ Ես առաջարկում հետաքրքիր խաղ, որ կես փրկեմ, եթե դու կարմիր ես հանգած։ Այս գիշեր ստուգվում է համար 4-ը, բայց ոչ մեկ չի խոսում համար 4-ի մասին։ Հանգալություն համար 3, հանգալություն դե ժամանակը սպառվեց։ Հետո շերիֆը բացվում է եւ բացահայտում է 2-ած սև, համար 9, համար 4։ Վերջնականություն տես։ Հանգալություն համար 3-ին խաղի համար
Եվ մեզ մոտ գիշեր։ Սևերը դուրս են գալի որսի։ Եվ անցնում են համար մեկի կողքով։ Համար երկուսի։ Գիշեր սևերը խաղից հեռացրեցին համար երկուսի։ Համար չորսի կողքով։ Համար հինգի կողքով։ Համար վեցի կողքով։ Համար յոթի կողքով։ Համար ութի կողքով։ Համար իննի կողքով։ Համար տասի կողքով։ Եվ հեռանում են։ Արտանում է Դոնը, փնտրում է շերիֆին։ Դոնը ստուգեց համար վեցին և չգտավ շերիֆին։ Արտանում է շերիֆը։ Շերիֆը ստուգեց համար չորսին և գտավ կարմիր խաղացող։ Արաբոտ։ Արաբոտ։ Բարի չէ, այս արաբոտը համար երկուսի համար։ Ես լրով համաձայն եմ համար երեքիդ, այն առումով ես չեմ ատում տասին, չեմ կարծում, որ չորսը խառնվեց, չեմ կարծում, ինքը կոտրեց կոնկրետ համար երեքիդ եմ, մարդու մարդ եմ, որի թեքնացում ես եմ դրել, համար մեկ, ես եմ դրել համար երեքիդ, չեմ հավատացել, նույնիսկ դրեցի վեցին, հետո ինչ որ դեմքի, չգիտեմ ինչ, որ միմիկայի արդյունքում դրեցի երեքին, բայց ես հիմա հավատում եմ երեքը կարմիրը չորսի սև, չորս, տաս, ու ինը, որը շատ վատախոսում, ասենք ինը, որը իրա մի րոպեն տրամադրում անրան, որ ես դրել եմ երեքին, դրել եմ երեքին, ես դրել չեմ դրել, նախ, ես դրել եմ երեքին ու առաջինը, երեքը դրել եմ ձերը, դուք մոռանում եք երեքին, դրում եք իմը, ինչի՞ համար, երեքն ա դրել ձերը, ես դրել եմ իրանը առաջինը, այս առանձնահատուկ ինչ-որ հանձնագործություն չեմ արել, իմ համար չորսը սև ա, սխալ, չորսը պիտի ստուգվի, լավ, տասին հանեք հիմա, տասը սև այմ համար, սև այմ համար ինը, չորսը պիտի ստուգվի, եթե սև չի, չորսը հինգ վեցի մեջ կասեր, յոթ, ութ, մեկ կարմի են իմ համար. Համար երկուսը, ընդգում է մեր խաղը, եվ որվա քննարկումը սկսում է համար չորսը, խնդրեմ. Սնդասեմ, եվ որ համար տասը ոչ այդքան հստակ էր կիսում համար երեքի ու իննի մեջ, ես փորձում էի ժեստերով և արնյան կիսեի, առաջի անգամ կիսվեց, երկրորդ անգամ, համար ութը ինքը ուշացրեց, ուղղակի ուշացրեց, ու ես նայում էի այդ կողմի վրա, որ ստրախով կանեմ, ես երբ որ ձեռս դրեցի, այնպես ստացվեց, որ պարոն վարողը հաշվեց 6-ը ձայն, իմ կարծիքով 6 չէր, 5 էր ամենայն դեպս, ընդունեք համար իննի թեկնությունը, իմ համար 9-ն էլ ասև, 8-ն էլ ասև, 10-ն էլ ասև, բացատրեմ ինչի, որովհետև 10-ը հստակ չի կիսել, համար 9-ի թեկնությունը դրել է համար 3-ը, իսկ համար 8-ը իրականում կոտրելու պատճառը դուք եք եղել, առաջարկում եմ շերիֆը բացվի ես խաղում, որովհետև կա պրոբլեմ, կոտրվել է գնացել է համար 3-ը, որի մասին կարծում եմ, որ ինքը կարմիր խաղացում, համար երեկուսը կարմիր, այսքան մեզ պետք է սեյվ հանել հիմա։ Ես կարծում, որ հիմա կակի գնա համար 9-ը, ու մեր շերիֆը ստուգած չենի, համար 9-ը դա սեյվ խաղացով է։ Ես չեմ հավատում, համար 9-ը ընդունեք 9-ը տեխնակցիոնը, սեյվ ես դվերիճան, սեյվ համար 9-ը, իմ ես ճիշտ ասած, կարող այդքան 8-ը չտեղ, սեյվ ինչքան համար 1-ը։ Ունակ ես սենց էի բանը, շուշանք ես հավատում եմ, ինը չեմ հավատում, ու տկավորով ակի սպասեր հելու դները ձերը, կասեց դրա մասին, դու սևեց լույս, դու պետք է նորմալ կիսեիր, դու ամեն չարիս է, որ կոտրվի։ Համար տասը ստանում է նկատողություն, համար տաս։ Եթե կարմիր ես, ոչ։ Տաս վարկյան համարին։ Դրանք համակերպ, ես ռաֆին հավատում է, չեմ հավատում համարին են, երկ վարկյան ենի դեմ։ Եթե շրիֆը կա և ստուգել ա, կտել ասը, ես համաձայն եմ ձեր հետ, համար 5 ջան, որ ես ինի դեմ մեզ հիոր քրակեմ, ամեն դեպքում 4 համարին չեմ հավատում, ու նաև այդ բացատրությունը որտեղեցի, նաև դուք ու բացատրությամբ նաև սևացրի հիմաբան համար 8-ի, պրոստը սևացրեցի, տոյս էտը ինձ հումա դա սևական խաղ էր, յանիզ նաև, որը սարքվեց ու նորմալ կարմիր գնաց, ես չգիտեմ, իմ համար 2 կարմիր գնացել են, առաջինին ես հավատում եմ, որ ինքը կարմիր է, էլ իմ համար մնում եմ հլը, որ ստեք ասկացել է 19, 4 և նաև իմ համար դու սևացրիր համար 8-ին, այդ ես պատճառով, քան որ դրված է 9-ն, ես մեծ սիրով կկրակեմ 9-ը, ես Վարկյան, ես 7-ին դեռ, չգիտեմ, ամենադեպս ձեր աղորան ենք անլավն է հլը, որ
Չասի բան։ Շնորհակալություն, համար 7 խնդրեմ։ Շնորհակալություն, ավրայիս համար։ Որտեք ճիշտ եք զգում, եթե կարմիր է, զգա կարմիր ավրան, չէ։ Պետք է ճիշտ բուծ դառով։ Իմ համաշատ կարմիր խոսած էս պարագայում համար 4-ը։ Ես համաձայն չէի համար 2-ը, որ համար 4 խոսած էր կարմիր, ով ես քեզ հավատացի։ Շատ հազվագյուտ ես քեզ սկսում հավատալ, սանկամ կարմիր խոսածիր, հավատում եմ։ Դրված կանդիդատուրաների հետ համաձայն դեմ, կլսեմ իրանց, հետո կքրարկեմ։ Համաձայն եմ դրված կանդիդատուրաների հետ, շնորհակալություն։ Շնորհակալություն, համար 8 խնդրեմ։ Նախորդ ուղեմ համար 4-ին, 5-ին ու 6-ին, որոնք ես բացատրեմ պատճառը, ուղղակի ես սպասում եի այն հարցին, որ պիտի լինի երկու խաղացողներ մնում են խաղի մեջ, թե չէ։ Ես ուղղակի մի բան, որ այդ հարցը չընցեց, ուրիշ հարց ընցեց, մենակ այդ պատճառով ուշ դրեցի։ Այդ հարցին ես մոռացել էի, որ մի անգամ էլ ենք իրանց համար քվեարկելու։ Դա ուղղակի պատճառն էր, որ ես մոռացա։ Ես կարծում եմ, չգիտեմ, համար 3-ը կարմիր խաղացող է գնացել, ես համար 9-ը իհարկե շատ ոչ բարձ խոսած, համար 10-ն է իմ համար միանշանակ սև, դրված է համար 10-ի թեկնածությունը, ինչու՞ եմ ընդունել համար 10-ի թեկնածությունը, 9-ը 10, չգիտեմ, ես 10-ին կքվեարկեմ, շնորհակալություն, համար 9-ը խնդրեմ։ Կինիչ, ուզում բացատրեք պրոստը, ես հավատում եմ ձեզ, բայց չեմ հավատում, որ իմ դեմ է գնում, որովհետև չեմ կարող հավատամ նրան, որ ես սև եմ։ Ուզում բացատրեք, ընդհանրապես որևէ բացատրություն չգնաց ու պրոստ ասվեց 9-ի մասին։ Այդ պրոստ տենց բոլորդ մի հատ ուշադրություն դարձեք։ Քիմիչ, ուզում եմ հավատամ, որ դուք կարմիր եք, բայց ես չեմ կարող այդ դեպքում հավատամ, որ ես սև եմ։ Լուրջ չեմ կարող հավատամ։ Ներողություն եմ խնդրում երկուսից։ Ես նայում եմ հիմա, ես լուրջ ներողություն եմ խնդրում, որ ես իր վրա կասկածում եմ, բայց կար կասկածելու տեղ հասկացեք, որ մարտս 6, հետո 3, հետո այդ նույն խաղը վերցնում է 3-րդ համարը, որ այնքան էլ պարշի, որ սևա գնացել թե կարմիր, ես կասեի դա շատ լավ է սևա գնացել, կասեի, որ լավ է սևա գնացել, 10-ը ամեն դեպքում կասկածելի է խաղը, 10-ի թեկնածությունը քանի որ դրված է, ես ուժ քվեարկեմ 10-ի դեմ։ Շնորհակալություն, համար 10 խնդրեմ։ Քվեարկեք, կանեք, հանեք այն մարդունը, որ երևի ձեզ պետք չի ու այս խաղից ես հոգնեցի։ Առաջին ցերեկ դրված էին 4 կանդիդատուրաներ, ես դրել եմ, կիսել եմ 3-ի ու 9-ի մեջ, ամենենցպես փորձել եմ դա անել, ով ոնց է գտնում դա իրագործն է, շերիֆն եմ խաղի, ստուգել եմ 8-ի սև խաղացող, այսքան բան, ընդունեք խնդրում եմ համար 8-ի թեկնածությունը, ես հիմա չպետք է գնամ, ես հիմա չպետք է գնամ, այսքան բան, ու արդեն գիտեմ ու եմ ստուգելու, էլի գիտեմ, ձեն չեմ հանը, որտև գիտեմ, կա խաղում շերիֆ, չկա խաղում շերիֆ։ Շնորհակալություն, համար 1 խնդրեմ։ Հնարավոր է, ամեն ինչ հնարավոր է, բայց ես գտնում եմ, որ հիմա պետք է խաղից գնա համար 9-ը։ Դե կարելի է ես բացատրեմ համար 9-ը, ինձ համար համար 9-ը, որովհետև եթե համար, ես կարմիր խաղացող եմ, եթե համար 10-ը ստուգել է 8-ին կտեր ասև, որի համար որ 10-ը կասկածել է 9-ը խաղում է 8-ի, ժողովուրդ կլսեք մի հատ միջև այդ որոշումները, ու ես խնդրում եմ շերիֆը ու 5-ին ստուգի, որտև 5-ի ակտիվությունը ու բանը ինձ համար մի քիչ կասկածել է, ես կվերակելու եմ 9-ի դեմ, հետո մյուս ցերեկ կպարզվի ով է շերիֆ, եթե դաժը 8-ը սև է, 9-ը իրա հետ պտի սև լինի, որտև 8-ը դրել է 10-ի թեկնածությունը, 9-ը պադերժատ արե 8-ին, այսինքն ամեն դեպքում ովը լինի չլինի սև, 9-ը պտի լինի սև իրա հետ։ Շնորհակալություն, այսպես ունենք 3 թեկնածություններ, ընդունեմ ուշադրություն, դրանք են համար 9-ը, 10-ը և 8-ը, կրկնում եմ 9-ը, 10-ը, 8-ը, ով է կողմ, որ խաղը լքի համար 9-ը, շնորհակալություն, 3 ձայն, ով է կողմ, որ խաղը լքի համար 10-ը, շնորհակալություն, 2 ձայն, ով է կողմ, որ խաղը լքի համար 8-ը, շնորհակալություն, 3 ձայն, և այսպես համար 9-ը և համար 8-ը ստանում են և նույն ձայների քանակը, եվս 30 վայրկյան համար 9-ը խնդրեմ։ Ես շատ կուզեի իհարկե, որ հնարավորություն էր խոսելու Գյորգիկի միջը, բայց ամեն դեպքում տաստած, որ ստացվին են, որ շերիֆը թող ստուգի, հա, թող ստուգի, որ հանգիստ խաղամ, թող ստուգի, որ հանգիստ խաղամ, ինչ է նշանակում, պրոստը
Բան չհասկացես, ոչ մի չհասկացա։ Շնորհակալություն, համար 8 խնդրեմ։ Ես միանշանակ կարմիր խաղացող եմ, ես ուղղակի զարմանում շերիֆը ինչի՞ չի համար բոլոր կարմիրներին հասկացնում, որ ինքը շերիֆ է, որ կարմիր խաղացող հիմա չգնա խաղի մեջ։ Իսկ պարզը ստիպած պիտի քվեարկեմ, համար 10-ը միանգամայն ծավ խաղացողը, ուղղակի չեմ հասկանում, ինչի՞ շերիֆը չի ուզում։ Այսինքն գոնե մի ձևով հասկացրեք։ Ես կարմիր խաղացողը միանշանակ հիմա դուրս պիտի գա համար 9-ը, ես իրան եմ քվեարկելու, հետո անելու ենք համար 10-ը։ Շնորհակալություն։ Եվ այսպես համար 9-ը եւ համար 8-ը։ Ո՞վ է կողմ, որ խաղը լքի համար 9-ը։ Շնորհակալություն։ 6 ձայն։ Եվ ո՞վ է կողմ, որ խաղը լքի համար 8-ը, հետեւաբար 2 ձայն։ Համար 9-ը։ Առաջարկում Սևերին հանձնել ընդամենը։ Որտեղ կան շատ լուրջ կարմիր խաղացողներ, եկեք Սևեր հանձնենք հետաքրքիր այս խաղը։ Շնորհակալություն համարինին եւ մեզ մոտ գիշեր։ Այս գիշեր Սևերը խաղի ծերացրեցին համար 7-ին, ով խաղի շերիֆն էր։ Դոնը չստուգեց ոչ ոքի, քանի որ խաղի մեջ չէր։ Շերիֆը ստուգեց համար 10-ին եւ գտավ Սև խաղացող։ Արաբոտ ուզեի ասել բարի առավոտ, բայց սակայն նա բարի չէ համար 7-ի համար։ Ես ես խաղը շերիֆն էի, առաջի գիշեր ստուգեմ համար 4-ը կարմիր է, համար 10-ը եմ ստուգել գիշեր Սևը։ Մի րոպե, բնականաբար համար 8-ն էլ ասես։ Շատ հանգիստ, որովհետև համար 10-ը բացվել է ժշերի ու տվել է 10-ին որպես Սև խաղացող։ Հասկացաք, Ռաֆո, համար 10-ը սև կանդիդատուրա, ես ասում եմ ձեզ, մյուս սևը 8-ն է։ Շնորհակալություն, համար 7-ին խաղի համար։ Եվ մեր օրվա քննարկումը սկսում է համար 5-ը, խնդրեմ։ Ուզում եմ խնդրեմ համար 10-ը դեկլարացնա։ Բայց համար 10-ը ստուգելը։ Ինքը շերիֆ է բացվում, 8-ին տալիս է սև, և համար 7-ը լինելով շերիֆ ստուգում համար 10-ին։ Սար, դու էր ասում համար 5-ին ստուգել, հետ դու էր ասում, դու հասկանում ես քո խոսքերի պատասխանատվությունը, կրում ես, դու ինձ դուր չեկար, կարող բանյան սևա գնացել համար 3-ը, դե հիմա թող 10-ը գնայ, դու կտեսնեք, ես Ռաֆին առանց ստուգելու էր հավատում, Դասվարկյան, համար 6-ն էր առանց ստուգելու հավատում, համար 8-ն էր հավատում առանց ստուգելու։ Կարող եմ ընդունել քեզ պասի տեխնացիոն անգամ եմ դրանք պասի հատացիո համար 6 խնդրեմ նա գնում է միանշանակ 10-ը բայց ես չգիտեմ ինչի համար 7-ին հավատացի որ ինքը շերիֆը եւ ինքը մինչեւ 10-ի բացվելը չկարողացավ գոնե ինչ-որ ձև կարմիրներին հասկացնել որ գիտեմ ես նաեւ համար 7-ի հետ համաձայն եմ որ կարող եմ սևերնի համար 8-ը կարա բայց նաեւ ստեզ համար մի քիչ ֆակտոր ունի քիչ։ Նա ամեն դեպքում ես դեզ իսկզբան եմ, իհարկե կասկածել եմ իսկզբանը, բայց եթե ես հավատալով որպես իրան շերիֆ, եթե ինքը ստուգել համար 4-ին կարմիրը, ինքը ավտոմատիկ համար կարմրում է։ Բայց ես քվարկեմ համար 10-ի դեմ կանդիդատուր։ Ամեն դեպքում թող 8-ի կանդիդատուրան էլ լինի, խնդրում եմ ուղղակի 8-ի կանդիդատուրան։ 86-ը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, համար 8 խնդրեմ։ Համար 6 ինչ նշանակում, ինչու եք հավատում համար 7-ը շերիֆ է։ Ինքը գիշերը գնացել է կարմիր խաղացող ու բացվում է բան շերիֆ իմաստը որն է դրա դու իմաստ չկա դրա այսինքն միանշանակ համար 10-ը լժ շերիֆ է բացվել համար 7-ը ճիշտ շերիֆ է ես քվեարկելու եմ համար 10-ի դեմ դուք ծեսեվացնում եք դրանով միանշանակ համար 4-ի հետ եմ խաղում 1-5 5-ին ուզում եմ էլի հավատամ ոնց որ միշտ մյուսը իմ համար սև համար 6-ն է եւ 1-5 կփնտրեմ շնորհակալ շնորհակալություն համար 10 խնդրեմ խնդրում եմ խաղը սկսեք հիշել ու բավջե հիսայս կգնամ փորձեք հիշել առաջին իսկ ռոգից ստուգած համար 4 ջան քեզ եմ ստուգել ես շերիֆն եմ խաղի երբ որ առաջին գիշեր երկուսի կողմից ձերբել էր 3-ի տեխնացությունը 3-ի կողմից 6-ի տեխնացությունը հա 6-ից 9-ի տեխնացությունը մի խոսքով 3 տեխնացություն արդեն կար
Ես կիսեցի 3-ի եւ 9-ի մեջ։ 3-ը գնաց գիշերը։ Գոք, հակված եմ քեզ հավատամ։ Ես ասեցի, եկեք գնանք 3-ի ու 9-ի մեջ։ 4-ը կոտրեց, ինչ որ բաներ ասեց 8-ի հետ կապված։ Դա այդ ժամանակի մամա 5 չէր, հիմա 4-ը ստուգված Կարմիր խաղացող։ Ա Ես գտնում եմ, որ խաղում կա 2 սև խաղացող։ Ուստի գտնում եմ այդ տենցա խաղը։ Դա կամ 6-ն է, կամ 1-ն է։ Չեմ ստուգել, չգիտեմ։ Շնորհակալություն։ Իմ կարծիքով զառը չկանա։ Համար 1 խնդրեմ։ Ամեն դեպքում նախ ես համաձայն չեմ, որ 10-ը կոնկրետ կիսում էր առաջին ցերեկ, որովհետև ինքը շատ խառն էր եւ այլն, մենք sense-ից ինչ որ զերերով ցույց էինք տալիս, ինչ որ է։ Երկրորդը ես գտնում եմ, եթե մի շերիֆը գնացել է, պիտի գնա մյուս շերիֆը ամեն դեպքում։ Եթե նույնիսկ ենթադրենք, որ շերիֆը համար 10-ն է։ Դրա համար ես քվարկել եմ համար 10-ի դեմ, իսկ համար 5, այն որ ես սև եմ ես խաղում, դա ամենավատ իդեան է։ Տաշվարքյան։ Մենք որ հետո արդեն ինձ թվում է բոլորսը բարձավ պետք է գնա խաղի, շնորհակալություն։ Շնորհակալություն, հա 4 խնդ։ Սենց ասեմ, նրանից հետո որ գնաց համար 9-ը, դու ինձ բացարձակ 5 չունես ստուգելու, որովհետև ես կոտրել եմ գրուբը գավարա համար 3-ի դեմ ու ես հանել եմ համար 9-ի։ Ինձ ստուգելու ընդհանրապես 5 չունես։ Ընդունեք համար 6-ի տեխնացիոնա, եկեք ես խաղամ մի քիչ ուրիշ ձև խաղանք։ Եկեք կա համար 10, որը որ իմ համար սև խաղացող է, ու կա համար 6, որը որ շատ կասկածելի խաղացող է։ Եկեք տենանք ով ում դեմ ակավարկելու։ Ես այնակ կողմ եմ, որ 10-ը գնա, բայց տենանք ով կքվարկի համար 6-ի դեմ։ Հետաքրքիր միտք կա։ Տենանք ինչ կկատարվի։ Վերջնականացում, շնորհակալություն։ Եվ այսպես ունենք 3 տեխնացում։ Դրանք են համար 10-ը, համար 8-ը եւ համար 6-ը։ Կրկնում եմ 10, 8, 6։ Ո՞վ է կողմ, որ խաղը լքի համար 10-ը։ Շնորհակալություն, 4 ձայն։ Ո՞վ է կողմ, որ խաղը լքի համար 8-ը։ Շնորհակալություն, 1 ձայն։ Եվ ո՞վ է կողմ, որ խաղը լքի համար 6-ը։ Հետևաբար 1 ձայն։ Համար 10, համար 4։ Մի ստուգված Կարմիր խաղացող։ Ոչ մի օրիգինալ բան չարեցիր։ Ոչ կոկոտրելով, բայց մի հայց որ ավելորդ գիշեր ծախսեցիր քո վրա, ու այն քո հիմնավորումները, որ ես սխալ էի, որ ես ճիշտ եմ այլ, որ քեզ ստուգել եմ։ Իսկ հիմա որ դրեցիր 6-ի տեխնացիոնը, ես կարծում եմ, որ դա ճիշտ էր։ Բայց դա արդեն օթի մեջ է, հասկանում ես։ Դե տեսեք։ Շնորհակալություն, համար 10-ին կավի համար։ Եվ մեզ մոտ գիշեր։ Այս գիշեր ծերերը խավից հեռացրեցին համար 4-ին։ Դոմ ու շերիֆը ոչ մեկի չստուգեցին, քանի որ խաղի մեջ չէին։ Առավոտ։ Բարի առավոտ։ Համար 4։ Ձեզ այցելեցին սևերը։ Դե ինչ, շատ սահմանափակվեց սևերի շրջանը, դա 5-ի և 6-ի մեջ են։ Չեմ կարող ասեմ ով է, բայց համենայն դեպս ես դրեցի 6-ի տեխնացիոնը, որպեսզի տեսնեմ ինչ է կատարվում։ Հիմա համար 6, դուք առաջին եք սկսում խաղը, դուք դնում եք 5-ի տեխնացիոնը։ Եթե դուք չեք դնում 5-ի տեխնացիոնը, 5-ի տեխնացիոնը դնում է համար մի վարկյան, էլի։ Կարելի ես ստուգված Կարմիր խաղացող եմ։ Եթե համար 6-ը չի դնում 5-ի տեխնացիոնը, դուք դնում եք 5-ի տեխնացիոնը, մեկը դնում է 6-ի տեխնացիոնը եւ կիսում է 5-ի եւ 6-ի մեջ եւ վերջ Կարմիրների համար համար 1-ի ասածը դառնում է օրենք։ Շնորհակալություն։ Որը խախտում է ինքը սեվ է։ Շնորհակալություն, համար 4։ Եվ համար 6, խնդրեմ, դուք սկսում եք որվա քննարկումը։ Եթե դուք 4-ին տենց հավաքում, ինքը ոչ շատ խելոք բան չարեց։ Պրոստը, քիչ այժմ դրանջը, ես դրում եմ 8-ին, իմ համար իսկ զբանը արդեն պարզ էր։ Պրոստը իսկ զբանը այդ ջարդելու պայից սկսած, այս խաղի ծևը համար 8-ն է։ Կարծում եմ եկեք մի հատ հիշենք սրանից առաջ իրա խոսածածը։ Պրոստը, հա՞։
Խնդրում եմ ընդունեք ուտի տեխնացումը, ես կարամ մեծ սիրով, ես գնամ ու կհասկանաք, որ ես խաղաղությունը, ոչ դու ես սև, Կինիս ջան, ոչ դու, խնդրեմ, մեծ սիրով ես կգնամ, կարակ ոչ մի տեխնացում չտնեք, լուրջ եմ ասում, այդքան բան ուտի տեխնացումը ընդունեք, խնդրում եմ, Մասում եք ուտի մասին խոսացինք, բայց ոչ մեկ իրան ուշադրություն չդարձրեց, ասկա, ինք հարանգրիցով համար ուտ խնդրեմ։ Ուտի մասին խոսացինք միայն նրա համար, որ ես այդ մի պահ կիքս տվեցի, մոռացա, որ պիտի ինձ տուներ ուրիշ հարցահնչելու, ես միանշանակ անցյալ շրջանում էլ նկատեցի ձեր կիքսը, որ դուք ասացիք շերիֆ, եթե ընդունենք, որ համար 7-ը շերիֆա, ինչի՞ եք բոլորդ հավատում համար 7-ը շերիֆա։ Դա բոլորի համար, ինձ թվում է բոլոր կարմիրների համար պարզ էր, ասել եք, ես այն ժամանակել ասեցի, որ ինչու եք համար 6-ը, բոլորն էլ հիշում են, որ ես անցել անգամ էլ ասեցի, համար 6-ը սև խաղացողա, դուք դնելու եք համար 5-ի տեխնացիոնը, չէ, ես դնեմ համար 6-ինը, դուք ես ձեր հետ խաղում եմ, իմ համար բայց սևա 6-ը, ես դնեմ 6-ինը, դուք որտև իմ համար սև խաղացողա համար 6-ը, ես խնդրում եմ ընդունել 6 համարի տեխնացիոնը, Շնորհակալություն, համար 1 խնդրեմ։ Ընդունեք համար 5-ի տեխնացիոն, համար 5 պատրաստեք 6-ի հետ գնաք խաղից։ Ոչ, ես սենց ասեմ, ես ասեմ, ես ամեն դեպքում պատրաստ եմ ես խաղը կրվեմ համար 8-ին։ Եթե համար 8-ը կրում այս խաղը, մեր շերիֆների պատճառով կլինի այդ։ Եթե չէ, ուրեմն մենք ճիշտ ենք խաղացել, դրա համար ինձ համար ուրիշ տարբերակ չկա։ Հիմա դրա համար մենք երկուսով դնում ենք ձեր դեմ, դուք երկուսով դնում եք 6-ի դեմ, 5-ի դեմ կքվեարկի ես համար 6, չես քվեարկի, ոչինչ, մենք ամեն դեպքում երկուսով կքվեարկենք համար 6-ի դեմ, համար 5 կդնեք, չէ 6-ի դեմ, մեկ... Ավել ավա խաղից ես գնամ, համար 6 դուք ստանում եք երկրորդ նկատողությունը, մեկ, 6, դնում են 5-ի դեմ, 5, 8 դնում են 6-ի դեմ. Համար 5 խնդրեմ. Կավան կարմիր ես, համատը չի գալի։ Ես պատասխան, եթե տենց եք որոշել, պատասխանատությունը քովրա, ես գնալու եմ 6-ի դետ։ Պաշտոտը կավան սև գնի, գիտես այդ վարյանտը կավողա լինի։ Նման շատ ապայքար ուզա 8-ի հետ գնա։ 8 համաձայն ես գնաս 6-ի հետ։ Հա, բայց դու համարես ինձ կարմիր, ճիշտ է։ Սենց, արդեն սենց։ 10 վարկյան։ Կկվյակ եմ կոյատ ուտի դեմ, դու կվեքուսը կկվյակում եք 6-ի դեմ, ես կարմիր եմ, պրոբլեմ չկա։ Շնորհակալություն, համարին։ Եվ այսպես 3 տեխնացում ունենք ճիկնակ, եվ պարունակ դրանք են 8-6-5, կրկնում եմ, 8-6-5, ով է կողմ, որ խաղը լքի համար 8-ը, շնորհակալություն, 2 ձայն, ով է կողմ, որ խաղը լքի համար 6-ը, շնորհակալություն, ոչ մի ձայն, և ով է կողմ, որ խաղը լքի համար 5-ը, Հակալություն, 2 ձայն։ Եվ այսպես համար 8 և 5, և աս 30 վարկյան համար 8 խնդրեմ։ Չասկացա համար 1, չիշն ասաց։ Համար 5, մի քիչ առաջ դուք ասում եք, որ համաձայն եք խաղից գնալ համար 6-ի դեմ, համար 5, ինչի՞ մտափոխվեցիք։ Ես ուղղակի կարմիր խաղացողում, դա պարզ է, համար 6-ի թույլ տված խաղները բոլորս էլ նկատել ենք, առաջինը ես եմ դա նկատել, նախորդ շրջանում, ոչ թե այս վերջի շրջանում, ես կարաչարկեմ, ինչ առաջարկեմ, քանի որ համարում եմ սև իրան, երկուսս էլ մնանք խաղին, ինչ առաջարկեմ։ Շնորհակալություն, համար 5 խնդրեմ։ Ես համաձայն եմ, երկուսով մնանք խաղին։ Զար, դու համար 1, դու փչացրեցիր այդ խաղը, դու պետք է 6-ը դնեիր, 6 երկուսը պետք է գնայիր, ես սև չեմ, ես սև չեմ ասում եմ քեզ։ Շնորհակալություն, եվ այսպես ունենք 2 տեխնացում, դրանք են 8-ը և 5-ը, ով է կողմ, որ խաղը լքի համար 8-ը, շնորհակալություն, 3 ձայն, ով է կողմ, որ խաղը լքի համար 5-ը, 1 ձայն, համար 8 դուք ստանում եք 3 ձայն, հետևաբար լքում եք մեր խաղը, և ինձ մնում է միայն շնորհավորել կարմիրներին։ Այս խաղում հաղթեցին կարմիրները, իսկ սևերն էին համարներ 8-ը, 9-ը և 10-ը։ Իրան պայմանավորվում էին 8-ին չես եկա։ Եթե Կիմիկի քեզ շպրտեցնե հարցին է, հանգիստ կրում եմ։ Ձեր նոբել է դու կանեք 5-ես։ Դու ասեցիք հակվածը 5-ի և 6-ի դեմ։ Այո, 5-ին չէ, ամա դեր։ Նո,
հետ գնում է։ Մամա դանդաղ իրարից գնանք։ Դու բայց ասում ես ասում ես։ Դուայից հետո խոսած ծուցը որը Դավիթ արի։ Մեկը որ պրինցի հարվածն է 5 մեջ բռնցրել։ Մեկը քիչ է հարցը։ Շո։ Մենք դեռ խաղանք։